Ես ամերիկյան ծնավնից Տեր Հիսուս Քրիստոսի անունով ուզում եմ ձեր համար աղոթենք, որ խաղաղություն ունենաք եւ ամեն նախագահ Աստծուց է, ձեզ չի կարելի տն շատ անգամ բարկանալ եւ կուզենամ մի խնդրանք, որ քրիստոնեությունը մեր երկրում ավելի բուռը տարածում ունենա, որովհետեւ առանց քրիստոնեության, առանց Քրիստոսի չենք կարա պահենք մեր երկիրը, որտեղ մեր Տերն է Քրիստոսը, մեր փրկիչն է Մեր Տեր Քրիստոսը։ եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով, Աստված բայց օրհնի։ բայց մենք չենք մոռանում, եղբայր, Հայաստանը աշխարհիկ պետություն է։ Ով որ ուզում է հավատա, հավատում է, ով որ չի ուզում Ստիպելով հավատա, չի ստիպելով հավատքը, չի։ բայց Ես նկատի քարոզչությունով է, որ Ես ինքս հավատացյալ Գիտեմ, մարդ ես դրա համար եմ ձեզ բայց ես չեմ մոտեցել։ կարող երբեք երբեք Ես որպես Աստծո աշխարհիկության ծառա, ես եկել եմ քարոզչության հենց Ամերիկայի Միացյալ Նահանգներից եւ կխնդրեմ, որ ձեր համար աղոթենք ժողովուրդով, եթե դեմ չէ, Աղոթեք, լավ։ աղոթքը միշտ Հայր մեր, որ զորանաք եւ ժողովրդին տանեք ճիշտ ճանապարհի մեջ։ Այո, Աստված օրհնի ձեզ։ Շնորհակալ։ Խնդրում եմ միաբանվենք, աղոթենք մեր ժողովրդի համար եւ Բայց ինչ աղոթք եք ասել։ Հայր մեր աղոթքը։ Հայր մեր, Հայր այո, մեր, իհարկե, այո։ այո։ Այո, այո, հենց հիմա։ Հայր մեր, որ երկնքում ես, Սուրբ Եղեցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, եղեցի կամք քո, որպես երկինս եւ երկրի հաց մեր հանապազօր տուր մեզ այսօր։ Ներիր մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին, եւ մի տանի մեզ փորձության, ապա չարից ազատիր։ Քանզի քոնն է արքայությունը, զորությունը եւ փառքը հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Փառք Հիսուս Քրիստոսի։